Ադրբեջանին ոչ միայն չաջողվեց տապալել Պրահայի հայտարարությունը, այլ ավելին Սոչիի հայտարարության մեջ եւս արձանագրվեց ու հողում կատարվեց Ալմաաթայի հրչակագրին, ինչից էլ արվում է ծ հետեվություն, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, ինչից եւս արվում է մեկ այլ հետեվություն, որ պետք է գործադրել բոլոր ջանքերը Ադրբեջանի դուրս բերելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ԿՓ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյան։ Հայկ Թորոյանը գրում է Արցախում տեղի ունեցող հանրահավաքին այնքան ռուսական դրոշակներ կան, որ կարծես Պուտլերի դելେգացիան պարաշուտներով իջել է, է Արցախ։ Ախր ո՞նց են հասկանում, որ Ռուսաստանի Դաշնությունը չի կարող Արցախ փրկել։ Ռուսաստանի Դաշնությունը չի կարող Ադրբեջանի հետ պատերազմել։ Ու ի՞նչ է կարծում, որ Հեսա Պուտլերը պետք է այնքան համարձակ գտնվի, որ Ալիևին ասի Արցախը մտնում է Ռուսաստանի գազի մեջ։ Լավիրոկ դուք չեք հասկանում, որ Արցախից Ալիևը կհրաժարվի միայն այն ժամանակ, եր Խարեն Սյունիկը ստանա։ Բայց Ալիևը լավ է հասկանում, որ եթե անգամ Հայաստանում մնա մեկ հայ, ապա այդ հայը Սյունիկն իրեն չի տալու։ Ոստի Ալիևը 2020 թվականին Պուտլերի հետ համաձայնեցված կանգառը, որเปզի Սյունիկը ստանա, իսկ չստանալու Պարագայում նա կոնֆլիկտի առիթ ունենա եւ Արցախի անվանտակ նա նորից հարցակվի։ Բայց այսօր երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը Սյունիկի միջանցք չի տալիս, ապա Ալիևը ճնշում է Պուտլերին եւ պահանջում միջանցք։ Այժմ Արցախում Պու մագերբացանը հավաքով փորձ է արվում ճնշել Հայաստանի հանրապետության իշխանությանը, որเปզին <դդդդ> Նասյունիկ զիջի, իսկ չզիջելու Պարագայում ենպես ասած, Հայաստանի հանրապետության նորից քիթը խոթի Արցախի հարցերի մեջ եւ Ալիևին տեղիք տա լեգիտիմություն տա որնա նորից հարցակվի Հայաստանի վրա։ Ոստի հորդորում եմ հայ հանրությանը լինել զգոն ու չհավատալ այն կենացներին, որ եթե Հայաստանի իշխանությունը ցանկանա, ապա կարող է Արցախը փրկել։ Մենք այսօր պետք է Հայաստանի ինքնիշխանությունը պահպանենք։ Մենք պետ միասնական ուժերով Ալիևա-Պուտլերական օկուպantներին դուրս բերենք հայաստանի տարածքներից, որոնք արդեն երկար ժամանակ է ինչ օկուպացրել եւ կանգեն առել մեր տարածքներում։ Ու երբ հայաստանը ֆրկված կլինի, հայաստանը հզորացած կլինի նոր այդ ժամանակ կմտածենք թե ինչպես եւ ինչ միջոցներով կարելի է Արցախը դարձնել միջազգային ողջանաչելի հանրապետություն։ Այժմ կենացներին մի հավատացեք այդ ցիրուն-ցիրուն ճառերին մի հավատացեք։ Ռուսը ոչ դուխ ունի, ոչ էլ ռեսուրս, որ Ադրբեջանին դեմ արճակատման գնա եւ արցախը ֆրկի սիրելի հետեւորներ շնորհակալություն մեր ալիքին հետեւելու համար բաժանորթագրվեք եւ տարածեք տեսանյութերը ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը հանրությանը